Ամբողջ աշխարհը նշում է Վերդիի 200-ամյակը եւ ամենափոքր, ել չասած ամենամեծ երաժշտական մշակույթ ունեցող քաղաքը ինչ որ ձևով անդրադառնում է Ջուզեպպե Վերդիի ստեղծագործությանը։ 2013 թվականը նրա հոբելյանն է։ Այն պահին, երբ ծնվեց Վերդին, իր սիրելի Իտալիան մի կողմից Ֆրանսիայից, մյուս կողմից Ավստրիայի, այսպես ասած, լծի տակ էր։ Եվ նա ծնվեց, որպեսզի հետո դառնա ամբողջ Իտալիայի, հատկապես 19-րդ դարի երկրորդ կեսի իտալական երաժշտական մշակույթի սիմվոլը։ Վերդին իտալական օպերայի գագաթն է։ Կարելի ասել 19-րդ դարի ամենավերջին պորտկումը։ Վերդիով կստորագրվի, կհաստատվի իտալական օպերայի այն փառահեղ սկիզբը, որը որ դրվել է դեռևս մի քանի դար առաջ։ Վերդին երջանիկ մարդ էր, երջանիկ եւ հաջողակ։ Վերդին եղել է ստեղծագործ կոմպոզիտոր մինչև վերջ, այսինքն նա պարզապես ֆիզիկապես երկար չի ապրել, այլ իր այդ 88 տարին։ Նա ապրել է իր 88 տարին լիարժեք ստեղծագործական պորտկումով։ Մարդ, ով 80-ամյա տարիքի շեմին ստեղծում է այնպիսի գործեր, վերջին երկու իր օպերաները Ֆալստաֆը եւ Օթելոն, որ ամբողջությամբ 20-րդ դարն է բացում։ Այսինքն նա բացառում էր Ռոսինիի այն տեսությունը, որ երաժիշտը արվեստագետը 40 տարեկանից հետո չպիտի ստեղծագործի, որովհետեւ նա արդեն իրեն կրկնում է։ Եվ Ռոսինին դա էր պատճառը, որ ինքը ընդհատեց, այսպես չուզեց որպեսի ստեղծագործել, չնայած որպես իտալացի բացառություն արեց, դրժելով իր համոզմունքը, վերջում գրելով մի քանի ստեղծագործություններ, շատ ավելի ուշ Շոստակովիչն էր, որը նույնպես երկար ապրեց եւ ինքը վերջում խոստովանում էր, երբ ինքը 15-րդ սիմֆոնիայում Ռոսինիի օպերաներից հատվածներ կգրի, նամակներում ինքը գրում էր, որ ես ինձ Ռոսինի եմ զգում, այսինքն ինքը զգում էր, որ ինքը իրեն կրկնում է։ Բայց Վերդին այդպիսին չէր։ Վերդին բացառություն էր այն բոլոր առումներով, որ կնշանակի չկա հայրեր որդիներ հասկացությունը, այսինքն Վերդին միշտ երիտասարդ էր, Վերդին միշտ կենտրոնն էր, Վերդին միշտ առանցքն էր։ Այն ամենը, ինչը որ այս այժմեական էր, դա նրան հետաքրքրում էր եւ դա դառնում էր որպես օրինակ, որպես սցենար, որպես սյուժե եւ դրա վրա ինքը օպերա էր գրում։ Վերդի օպերային կոմպոզիտորի ծնունդը 29 տարեկան հասակում Նաբուկո օպերայով կսկսվի, երբ նա պարզապես կդառնա իտալացի ժողովրդի, իտալացիների ամենասիրելի մաեստրոն, երբ Վերդիի երաժշտությունը, Վերդիի օպերան կպատասխանի նրանց այն բոլոր ձգտումներին, որ ուներ իտալացին, իսկ իտալացին այդ ժամանակ կռվում էր, պայքարում էր մի կողմից Նապոլեոնի լծից ազատվելու համար, մյուս կողմից ավստրո-հունգարական սարսափելի կոշիկից ազատվելու։ Եվ սա իհարկե կռվող, ապստամբող մեզ համար, հայերիս համար դա շատ հարազատ թեմա է, այսինքն պատկերացնենք Ստամբուլում, Կոնստանդնուպոլսում 10-րդ դար ազգային ազատագրական պայքար եւ հանկարծ որևէ հայ կոմպոզիտոր գրեր օպերա եւ բեմադրեր, ինչ արձագանք պիտի ունենար հայ ունկնդրի կողմից։ Իհարկե դա կար, Չուխաջյանը անում էր, բայց թուրքական իշխանությունը թույլ չէր տալիս, որ նույն այդ Արշակ երկրորդ օպերան Արշակ երկրորդ լիներ։ Օլիմպիա, Փարանձեմ այդ անուններով էր ներկայացվում։ Այսինքն սա արդիական, այժմեական եւ իրապես իր ժամանակի մեջ գտնվող անձնավորության արձագանքն էր որպես ստեղծագործող։ Եթե ասում ենք իտալական օպերա, մինչև Վերդի դա միայն երգիչների մենաշնորհն էր։ Օպերայում եղանակ ստեղծողը երգիչներն էին, եւ միայն երգիչների կմահաճույքի արդյունքում էր հնարավոր լինում վերցնել, ունենալ հաջողություն հազվադեպ մեկտեղում, եւ սա հանճարի ուժ էր, այսինքն լինել բարձր արվեստի օրինակ եւ միևնույն ժամանակ հասկանալի մեծ լսարանի առաջ, սա հանճարի ուժ է, այսինքն Վերդին հավասարապես գնահատում էին եւ պրոֆեսիոնալները, ինչպես կարող ենք այսպես բնորոշել, այնպես էլ հասարակ ժողովուրդը, սա հանճարի տեսակ էր, այսինքն ճիշտ այնպես ինչպես Հայդենին, որտեղ ուզում ես տար Հայդեն կլսեն, Վերդի, որտեղ ուզում ես տար նրան կլսեն, այնպես չի որ ասեն, սա նեղ էլիտար երաժշտություն է եւ անհնար է հասկանալ, սա հանճարի ուժ է, կարողանալ լինել միաժամանակ բարձր եւ հավասարապես նաեւ դեմոկրատ։ Վերդի փոխհարաբերությունը երգիչների հետ բնականաբար սկզբից
նա գնում էր նրանց կմահաճույքին ընդառաջ, բայց ընթացքում այնպես եղավ, որ Վերդին փորձում էր նաև իր սկզբունքները զուգահեռաբար նաև առաջ տանել։ Այսինքն ոչ ոք չէր նկատում կամ չէր էլ հասկանում, թե ինչ էր ուզում անել Վերդին սկզբից։ Իսկ Վերդին ժամանակ էլ չուներ, ինքը ընդհանրապես գրեր, բացատրեր Վերդիի նպատակը օպերայի բեմ բերել այսօրվա Իտալիան, այսօրվա Իտալիայի երաժշտությունը եւ դրանով իսկ փրկել իտալական երաժշտությունը, որովհետեւ կապրի արվեստը այն ժամանակ, երբ այն կլինի կենսունակ, իսկ կենսունակ կլինի միայն այն ժամանակ, երբ որ այն նաեւ հետաքրքիր է, իսկ Վերդիի երաժշտությունը ցնցում էր, ապշեցնում էր, հետաքրքրում էր, աղմուկ էր բարձրացնում եւ հենց Նաբուկոից հետո անմիջապես մեծ պատվերներ կսկսեն, տարին 2 օպերա էր գրում, սա այսօրվա դիրքից եթե նայենք սարսափելի է, իսկ այն ժամանակ 10-րդ դարի համար իտալացիների համար սովորական էր, որովհետև մի երկիր, որ ուներ մինիմում ամեն քաղաքում մի քանի տասնյակ, ասենք, օպերային թատրոն կարող էր լինել, եւ Վերդիի օպերաները 20 օպերային թատրոններում միաժամանակ բեմադրվում էին։ Վերդին գնում էր ընդառաջ երգիչներին, իհարկե, այս կամ այն պրիմադոննայի կմահաճույքին համապատասխան մի հատ այստեղ այսպիսի կավատինարա, այստեղ այսպիսի արիա, այստեղ այսպիսի նա անում էր դա, բայց միայն ժամանակավոր։ Ավելի ուշ նրան, ինչպես ինքն էր իր նամակներում գրում, ինձ սոխակ երգիչներ պետք չեն, ինձ պետք են ոգեշունչ արտիստներ, որոնք կարողանան հավատան ինձ եւ ինձ հետ միասին քայլեն։ Մակբեթում նա առաջին անգամ կասի, որ ինձ պրիմադոննա պետք չի, ինձ գեղեցիկ դատարկ ձայն պետք չի, ինձ պետք է կերպար, Մակբեթի կերպարը, որ կարողանա խաղալ այլանդակ, չար, ձայնը լինի մի քիչ փակ, մի քիչ մռայլ եւ այդպիսի դերասանա արտիստական հնարավորություն ունեցող մարդիկ էին նրան պետք։ Եվ դրա համար ժամանակի համար անսովոր մի քայլ արեց Վերդին, պրեմիերայի համար ընտրեց ոչ թե ընդունված առաջնակարգ դերասանի երգչի, այլ ընտրեց այնպիսի մի երգչի, որի ձայնը անգամ դետոնացվում էր, բայց նա ուներ Վերդիի համար ամենաանհրաժեշտ հատկությունը՝ երաժշտականություն եւ արտիստիզմ։ Վերդին ճշմարտությունը ասում էր ընտրություն է, իսկ ընտրությունը ինքը ձևակերպում էր որպես իրականության ստեղծում։ Պարադոքսալ է, ինքը կյանքին նայում է, բայց ասում է, որ պիտի ստեղծես այդ իրականությունը։ Այսինքն ստացվում է, որ արվեստագետը կյանքից է վերցնում, բայց իրականում ինքը այդ տեսակը, տիպաժը, տիպը վերցնում էր, ինքն էր արարում, ինքն էր ստեղծում։ Սյուժեի ընտրության մեջ Վերդին ծայրահեղ համարձակ էր։ Նա շատ այսպիսի դաժան մի հայտարարություն էր արել, որ իմ արվեստագետի խիղճը թույլ չի տալիս այս լիբրետոն դնել երաժշտության վրա։ Այսինքն սա ժամանակի համար անսովոր եւ հազվադեպ մի երևույթ էր, որ ամեն մի երաժիշտ չէր կարող սա խոստովանել, որ ինքը ունի արվեստագետի խիղճ եւ ամեն ինչը, իմանալով, որ ինքը կարող է հանգիստ ունենալ հաջողություն, բայց ոչ, նա այդ խիղճը ունեցող երաժիշտ էր։ Տրավիատայում Վիոլետայի կերպարը բողոքի ձայն այն աստիճան էր բարձրացված, որ հակագեղագիտական է, ինչպես կարելի է բեմի վրա այդքան մահ, ինչպես կարելի է ժանտախտից կամ թոքախտից մահանալ, եւ Վերդին ասում է, իսկ միթե կյանքում այդպես չի։ Ուղղակի Վերդիի հանճարը կայանում էր նրանում, որ նա կյանքից մի դեպք վերցնում էր եւ այդ դեպքը, այդ իրավիճակը գեղարվեստական ուժ էր, արվեստի ուժ էր դարձնում եւ հետո արդեն դա դառնում էր օրինակ։ Վերդին այն կատարողներից էր եւ դա ռոմանտիզմի ժամանակն էր, ճիշտ այնպես ինչպես Շոպենը իր կատարողականությամբ ցույց տվեց, ինչպես պիտի կատարել, Լիստը ցույց տվեց կամ Պագանինին ջութակի դպրոցը, այսինքն կոմպոզիտորը, որը իր մեջ սինթեզում է նաև բերում է կատարողական ավանդույթ եւ Վերդին իր օրինակով ցույց տվեց, որովհետեւ նա ոչ շատ, եթե չեմ սխալվում, 4 օպերաների բեմադրության ժամանակ որպես դիրիժոր ինքը ներկայացման ժամանակ կանգնած էր եւ այդ ոչ մի օպերան չի ունեցել տապալում, այսինքն Վերդին ոչ թե պարզապես ղեկավարում էր, այլ ինքը ցույց էր տալիս ինչպես պիտի ներկայացում բեմադրել, ինչպես պիտի մինչև վերջ տանել։ Սա ուղղվածություն ունեցող երաժշտական ներկայացում պիտի լիներ, այսինքն ոչ թե երգիչը պիտի լինի դոմինանտ, առաջնային եւ նրան ենթարկվի խեղճ իմպրեսարիոն, որովհետև նրա կմահաճույքից կախված էր, թե հովանավորը կտա կվճարի, թե ոչ, նվագախմբի երաժիշտները, որոնց համար միևնույնն էր ընդհանրապես այնտեղ բեմի վրա ինչ էր տեղի ունենում, կամ կոմպոզիտորը, որը նույնպես կտրում, ձևում, վերաձևում էր այնպես, ինչպես որ երգիչը կուզի։ Սա ամբողջովին նոր ավանդույթ բերեց։ Օպերան այլևս անցնում է դիրիժորական
մասնագիտության ձեռքը, այսինքն դիրիժորը եւ կոլեկտիվը առաջին անգամ պատասխանատու են լինում բոլորը միասին օպերայի ներկայացման ճակատագրի հարցում։ Սա իհարկե Վերդիի շնորհն էր նաև, Վերդի կյանքի գնով, արյան գնով, քրտինքի գնով ստեղծած ավանդույթներ։ Նա ասում էր, որ կերպարը պատրաստելու համար, դերերքը պատրաստելու համար դու երաժշտությանը մի նայի, դու առաջին հերթին նայի խոսքին, նայի իրավիճակը, փորձի հասկանալ ինչ է ուզում ասել կերպարը։ Ինքն էլ էր, ինչպես էր ինքը խոսքը դարձնում երաժշտություն։ Նա անգիր էր անում լիբրետոն, հետո սկսում էր արտասանել, հետո սկսում էր վանկարկել, հետո մի քիչ ասերքում էր եւ այսինքն աստիճանաբար խոսքի մեջից հանում էր երաժշտությունը։ Եվ ամեն մի խոսքը նրա համար այսպես խտացում էր ներկայացնում։ Վերդին ավելին է, քան ուղակի երաժիշտ։ Նա անընդհատ խոսում էր ունկնդրի հետ, իր իտալացու հետ, իսկ իր համար հայրենասիրությունը դա առանցքն էր։ 27 տարեկանում նա կորցնում է ընտանիքը։ 3 ամսում 2 երեխաները եւ կինը մահանում են։ Սա ողբերգություն է, մոլորված, անուշ, վստահ էր, որ օպերա չի կարող գրել։ Ու հանկարծ հենց երաժշտի եւ հայրենասերի հատկությունն է արտնանում նրա մեջ։ Նրա պահապան հրեշտակներից մեկը, հայտնի իմպրեսարիոներից մեկը ուղղակի նրա մի կերպ փրկելու համար խոթում է գրպանը լիբրետո, ասում է նայիր, հետաքրքիր կլինի։ Նա զայրացած գալիս է տուն, դեն է շպրտում ու այնտեղ թղթի վրա մեկը աչքը ընկնում է, տեսնում է խոսքեր են գրված. Ճախրիր իմ միտք ոսկե թևերի վրա։ Սա Դավթի Սաղմոսներից 136, եթե չեմ սխալվում, այդ խոսքի պարաֆրազն է։ Այսինքն սա խոսում է տարագիր ստրկության մեջ գտնված հրեա ժողովրդի կարոտը իր հայրենիքի, այսինքն նույնպես դառնության մեջ, ստրկության մեջ ապրող ժողովրդի մի ճիչն էր։ Եվ սա սիրում էր Վերդին, բնականաբար քրիստոնյա էր, կարդում էր Աստվածաշունչ եւ նրան հոգին սա մի կողմից արձագանք է գտնում որպես իտալացին, ով նույնպես այդպիսի երազով իր Սիոնի, իր Իտալիայի մասին է երազում, իր միասնական Իտալիայի մասին։ Այսինքն անգամ այդ ողբերգության պահին ինքը իր հայրենասեր լինելը արթնանում է։ Փառաբանեց այն պահ, այն ակնթարթը, երբ ավստրիացի վերջի ոդկը ազատեց իր Իտալիան, երբ Գարիբալդին էր հերոսությամբ առանձնանում, հայրենասեր էր, երբ կարողացավ իր հանճարի ուժով իտալական օպերան բարձրացնել եվրոպական ժամանակակից երաժշտական արվեստի ճանապարհին, այսինքն ուշադրություն գրավեց մշակութային աշխարհի դեպի Իտալիայի վրա եւ հասկացավ, տեսավ իհարկե Իտալիայի անկախությունը, բայց տեսավ նաեւ իտալական պետական համակարգի անկարողությունը, անգործությունը, թշվառությունը եւ նա հասկանում էր, որ դրա հետ ոչինչ անել չի կարելի եւ նա իր վրա վերցրեց ինչ որ մի փոքրիկ մասնիկ իր շուրջը տալ բարեկեցություն հարուստ կալվածատեր էր, ուներ հնարավորություն եւ իր կալվածքում Սանտա Ագատա կալվածքում ստեղծում է անպետք շինարարական, այսպես ասենք, նախագծեր, միայն թե ներգրավի իր գյուղում ապրող գյուղացիների, ինչ որ մի տուն են կառուցում, հետո ջրանցք են կառուցում, հետո ճահիճ են չորացնում հողը բերի դարձնելու համար, հիվանդանոց է կառուցում, որովհետեւ նա տեսնում էր, որ գյուղացիները լոմբարդացի գեղչուկը չի կարող հաճախ հասնել կենտրոն հիվանդանոց եւ նա մահանում է ճանապարհին։ Հիվանդանոց կառուցել է, հետաքրքրվում է բժիշկներով, բժշկական տարբեր նորարարություններով, տեխնիկան, ամեն ինչը հնարավորություն է տալիս այս շենքի մեջ որպեսի գործի, բայց թույլ չի տալիս, որ իր անունով կոչել։ Եվ բացումը եղավ ընդհանրապես շատ փոքր ձևով։ Հիվանդներին բերեցին այս հիվանդանոց։ Վերդին տեսնում էր իտալացի երաժիշտներ, ովքեր շատ լավ իր հայրենիքի համար ծառայում են, բայց երբ որ թոշակի են անցնում, ծերանում են, նրանք սարսափելի թշվառ կյանք են ունենում եւ կառուցում է առանձին շենք եւ անունը դնում հանգստի տուն իտալացի ծեր երաժիշտների համար։ Ոչ մի կերպ ապաստարան, նրա աճյունը իր խնդրանքով հենց այդտեղ կլինի կամ փոփվի
Նրա մահը հունվարի 21-ին էր 1901 թվականը, երբ որ նայում ես լուսանկարները, ինչ միասնություն է, ինչ միախմբվածություն էր, եւ չնայած Վերդին ասել էր, որ ինձ կթաղեք միայն այն ժամանակ, երբ կհնչի եկեղեցում Աստվածամորը նվիրված աղոթքները օրվա այդ ժամին, բայց հանկարծ ակամա ժողովուրդը սկսում է երգել ճախրիր միտք ոսկե թևերի վրա։ Այսինքն այն հիմնը, որը պիտի դառնա վերածնված Իտալիայի առանցքը, վերածնված Իտալիայի սիմվոլը, եւ դրա համար Վերդին իր օրինակով ցույց տվեց, ինչպես կարող է արվեստագետը լինել քաղաքացի, լինել հայրենասեր, լինել պրոֆեսիոնալ եւ լինել միևնույն ժամանակ հասկանալի։